kidrnenen te svats svats papanelu aireniki andore meknumen sarajusan orchevum sareruchana par orchevum yerkutari dashvar togunakh paernu kataknera mezetlinen andatar andatar Մինասենք է սարքե։ Հա, ու սրանից հետո միշտ էլ սարքելու են, որ մենք քաջություն ձեռք բերենք, նեծ որ զգուշ եղեք։ Ինչի ձեռքը չծանեցիր։ Չկանացա, պարոն կնդապետ։ Ի՞նչ ես դերասանություն անում։ Չղիլավ է, ի՞նչ դերասանություն, ցավսրես ձեռս։ Կարայ ցալեի, ուղակի ձեռս անսամ դրեցի, ինչ արեցի։ Ես բան չկրնամ ասեմ, եթե Լևոնն ինձի ձեռի ուժից հաղթեց, ուրեմն ինքն ձեռի ուժից լավ է։ Ռշտում էլա ուժեղ տղա, ես իրան լավ եմ ճանաչում։ Տղեք, մխոն զուգարանում ընգելա։ Ոնց թե։ Ունգելա հենց, հենց։ Մինաս Մինաս Մինասը սամա դուս եկի, ինչ կա։ Այն մխո զուգարանում ընկել։ Լուրջ ես ասում։ Բան ու քաջիկ եկավ ասեց։ Ոյ քորո։ Քեզ ասում եմ միջի ներքև լարա։ Տենես մտածում եք, որ ցիտեք ձեզ ամեն ինչը ամենտեղ կարելի է։ Ասում եմ իչի ներքև, թե չէ, որ հելավերը վատ կլնի քու համար։ Հասկացանք բանականությունից զուրկ արարած եք, արա, բֆայմը։ Թե նենց եք ուզում անեք, արա, որ չթողեմ էլ ես ծաղի վրա գակ լղվսնեք։ Արա, լավ էլի ցիտ, արա, ես ինչ արիր, արա, հոմ դու խոս չես։ Հերը գոնը միած զգուշասնիկ անելուց առաջ, հեքցենք թե միատ ասիկ ծիվ, ուդ ասիկ ծիվ ես ատեմ բավասկը ջոգի ինչը կատարվում է ինյան կետայ։ Հետո ինչ, որ դուք վերևում եք, ես ներքևում եմ, մի օր էլ ես վերևում կլնեմ, կյանքը աստիճանա։ Լսեքը մի ինչ եմ ասում ձեզ, ով որ ես յարել, ա, հենցը մի ասումա ծիվ, թե չէ կելնեմ վերև, սաղիտ վսկաշկան եմ կհյուրասիրեմ տղեքի։ Հա, տենց, հա, ձեն չկա, հա, լավ։ Արա, այդի հաստը դու ես էլ է, հա, հա, դեմքիցը տերևում անես, թե թե վացած ես զգում կես։ Արի ստիլ, արա։ Բայց մախոն ուրա։ Չգիտեմ, երևի տեսքով չի ուզում էլի զինվորեցար մեջ դուս գա։ Արա, բարուշ, տեսք ինչ կապ ունի։ Դու հասկանում ես, որ դի շատ վատ կան անդառնա իր ծառայության վրա։ Հա դե ես էլ եմ էլի այդ ասում, ակրի։ Поздравляем! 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 Мелоджа, я от всей души поздравляем тебя для твоей победности. И хотим сказать, что твой бой был самый лучший бой во всем боям. Инч. Мелоджа,
մենք քո հաղթանակի կապակցությամբ ամբողջ հոգով ու սրտով քեզ շնորհավորում ենք, Ջիգեր ջան։ Մեր Վաշտի հաղթանակը քո շնորհիվ ձեռք բերվեց։ Ասենք, եթե դու չլինեիր, չէ՞, Մելո ջան, ապա մենք 100% առաջի հորիզոնականում չենք լինի, 100% Մելո ջան։ Հրադեղ եք ստեղծ։ Բայց ինչի՞, Մելո ջան, մենք քո վատ բան չասինք։ Կագո, հրադեղ եք ստեղից սկսեմ։ Հա, երևի հոգնած ես, հա, Մելո ջան։ Մասաժան եմ, Ջիգեր ջան։ Գնեմ երրորդ անգամ, ածո։ Շնորհավոր Մելո ջան։ Բայց դու վերջն ես, էդ ինչ արիր, էդ ինչ արիր։ Վաշներուկ ատ կրակածին ուն։ Վեք եղնիշ չի բուրաշկին։ Իսկ մի թերար կրակածինների մոտ։ Ապով! Հաշ չկա ապև։ Բայց դու դենք ես։ Չես։ Ինչից գոյան մամա։ Համխոն։ Ինը գնա լվացարանում է։ Լավ։ Դրա վազը նայի։ Ձո լիժակ շի։ Մի օր դրա համար եմ վրեքնես հաստատ խոսալու։ Որ 1000 անգամ ասել եմ։ Ծախ ոտդ գցելուց աշ ձեռը տարած բեր։ Ինչ ասում եմ, ասում չեմ կարում անում։ Հանա որ շարայինի ոչ ոնց է նորմալ անում։ Շարայնի համար պարապել եմ, կարում անի։ Բայց դե տեղ էլա մեկ-մեկ խառնում։ Լավ, բայց մխոյի վերջը ինչ անելու։ Դե շատ իմանամ է։ Հանդե ասենք տղայ է իմը, ոտը սոտա տվե ինգելա, դրա մեջ ի՞նչ կա։ Պրոստա հա պետք է աշխատել, որ կողքի վաշտերից ոչ մեկ չիմանա։ Հավայ խոսակցությունների հավես չկա։ Հայ, ստեղ ես? Հաբը ոտ ելնեմ։ Մենակ բուշլավ տա կեղթոտվե։ Հաբը ոտը կեղթոտվե։ Հաբը ես ջրով կանցնի։ Հաբը էլ ինչով անցնի։ Հալել ավ սուս է, սաղ ձերներ ես մաղթալվա վարա։ Մի տեսակ ոնցոր տուլացած լինեմ, չեմ ասում։